Հաղպատը մարդաշատ է, այստեղ կրկնակի տոն է, նշվում է Հաղպատի տարեդարձը և Հիսուս Քրիստոսի գերեվարված խաչոպայտի վերադարձի, խաչվերածի տոնը, Հաղպատ նյուրընկալ է, իսկ Հաղպատցին պատրաստ է անել ամեն ինչ, որ տոնը դեռ երկար մնա հյուրերի հիշողության մեջ։ Երկար տարիների դադարից հետո Հաղպատում տոնական խառնաշփոթ է, որը բազմախորհուրդ է Սայատ-Նովայի ոգեկոչման Հաղպատի ու խաչվերած տոն։ Համայնքի ղեկավարը նշում է, որ Հաղպատը զարթոնք է ապրում, վերածնվում են նաև Բագրատունիների թագավորության ժամանակներից մեծ հասած ավանդույթները, ոգևորությունը մեծ է։ Ժամանակներից Բագրատունիների թագավորության ժամանակից նաև Սուրբ Խաչի տոնի հետ նշվել է Հաղպատի տոնը։ Դրա համար ուզում ենք այդ հին ավանդույթները վերականգնենք և Սուրբ Խաչի տոնի հետ նաև սրանից հետո շարունակվի այդ լավ ավանդույթը և նշենք այս տոնը, մեր Հաղպատի տոնը միասին։ Միջոցառումների մեկնարկը տրվեց Սուրբ Նշան եկեղեցում պատարակով։ Հատուկ պահոցից դուրս բերվեց Քրիստոսի խաչապայտի մասունքը, որին հաջորդեց մատաղի օրհնության արարողությունը։ Օրհնություն ստանալու և ևս մեկ անգամ մեղքերից սրբագործվելու համար Սուրբ Նշան էին եկել բազմաթիվ հյուրեր, զբոսաշրջիկներ։ Եվ բնությունը և եկեղեցու վայրի ընտրությունը ֆանտաստիկ են։ Առաջին անգամ եմ Հաղպատում, Հայաստանում երկրորդ անգամ։ Ինձ շատ է դուր գալիս այս վայրը։ Կարծում եմ մեկ այլ խմբի հետ ևս կգամ Հայաստան։ Հաղպատը ինձ շատ դուր եկավ, թե գյուղը, իսկ վանքը առհասարակ ուղղակի շշմեցուցիչ էր։ Առաջին անգամ եմ ես այստեղ և հատկանշանական է, որ հենց այս տոնական օրն ենք մենք այստեղ գտնվում։ Եվ չգիտեմ, խոսքերով դա մեկնելու չի և բացատրելու չի, թե ինչ զգացողություն է, նամանամանդ որպես հայ, որպես քրիստոնյա, մեզ համար առավել հաճելի է, ես կնոջս հետ եմ այստեղ գտնում և չգիտեմ, շատ ուրախալի է տեսնելով այս ակտիվությունը, այսքան տուրիստներ, այսքան հայեր և տեղացիներ, որոնք որ պարզապես ցնծում են և ուրախանում են, դա իրոք բացառիկ մի օր է իմ կարծիքով բոլորի համար, ամբողջ Հայաստանի և հայության։ Հաղպատցին մոռանալով հոգսու գործ տապել էր հյուրերի հետ ուրախանալ ու տոնել սիրելի համայնքի և Սուրբ Խաչի, եկեղեցական 5-րդ և վերջին տաղավար տոնը։ Հաղպատի նորանշանակ հոգևոր հովիվը խոսեց օրվա խորհրդից, պատմեց Քրիստոսի Խաչի գերեվարման և ազատագրման պատմությունը։ Երուսաղեմը գրավելուց հետո Տիրոջ խաչապայտը գերեվարելով Պարսկաստան տանելն էր և 628 թվականին Բյուզանդիայի Հերակլ II կայսրը, աջակից ունենալով հայազգի զորավար Մժեշ գնունուն, կարողանում է պարզում արշավանքներով գրավել Պարսիս թագավորությունը և վերադարձնել հայոց աշխարի վրայով տանելով վերադարձնում է այն Երուսաղեմ և ևս մեկ անգամ վերացնում, այսինքն բարձրացնում է իտես բոլոր քրիստոնյաների։ Այսօր հերթական անգամ այս բոլոր հիշատակությունները կատարում ենք, բայց սրանք ոչ թե զուտ պատմական իրադարձություններ են և անցյալում կատարված ու ավարտված դեպքեր, այլ ամեն անգամ կատարելով, հիշատակելով, տոնախմբելով, կարծես թե այս ամենի չկատարում ենք առաջին անգամ։ Տոնի հետ միասին մենք հուշահամալիր ենք դրել համայնքի կողմից Սայատ-Նովայի անվան հիշատակի համար, ընդ որում օրվա խորհրդով որոշել ենք, որ ամեն տարի այս օրը համարենք Հաղպատի օր, Հաղպատցիներին հավաքում ենք մատաղ և տոնակատարությունը։ Մատաղի արարողությանը հաջորդեց տոնական համերգը համենված ազգային երգ ու պարով։ Միջոցառման տոնական դրամադրությունը ապահովեցին պարային խմբերն ու երգիչները։ Գերատոնին զուգահեռ Հաղպատցիները նաև Սայատ-Նովայի հիշատակն էին հարգում 2010 թվականին Վանքի տարածքում տեղադրված հուշաքարին ծաղիկներ խոնարելով։ Վերջում Լոռու մարզի կրթության մշակույթի և սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը ներկաներին փոխանցեց նաև Լոռու մարզպետի շնորհավորանքները երատոնի կապակցությամբ։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։